Հիսուսը մի հատ հիպոթետիկ իրավիճակ ներկայացնենք, որ հանկարծ որևէ падգամավորի մերժվի գաղտնի նյութերին ծանոթանալու հնարավորությունը։ Ուղղակի հիպոթետիկ վիճակ, որ A падգամավորը կամ X падգամավորը հանկարծ այդ նյութերին չծանոթանա, ունենալով առաջնային մանդատ, ընտրված լինելով հազատ, արդար, թափանցիկ եւ այլն ընտրությունների միջոցով։ Դա առաջի հարցը, երկրորդ հարցը արդեն կան արդյունքային ցուցանիշների հետ կապված են։ Ձեր բոլոր արդյունքային ցուցանիշները 24 նույն ծրագրով 24 նույն ծրագրով 25 թիվն է։ Այսինքն արդյոք դա չի ազատում հաշվետվողականությունից, այսինքն մյուս տարի որ մենք գանք քննարկենք կամ 23 թվականին քննարկենք 22 թվականի բյուջեի կատարողական արդյունքային ցուցանիշներ չեն կունեն։ Այսինքն դուք 23 թվականի համար որևէ արդյունք չեք դրել, բայց առաջի հարցը, ասեմ էլի, եթե որոշակի ժամանակ հատկացված հարցերին պատասխանելու համար, այդ հիպոթետիկ իրավիճակը ներկայացնեք, որ կարող է ինչ-որ падգամավոր չունենա այդ դոպուսկը, եւ եթե տենց բան տեսականորեն նույնիսկ հնարավոր չի, այս ամբողջ գործընթացը ինչով է պայմանավորված։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, օրենքների ընդունումը ձեզանից է կախված, դուք եք ընդունում։ Ընդունում եք օրենք, որպեսզի հնարավորություն լինի դուք ծանոթանաք ամեն ինչին։ Բայց մի բան իմացեք, որ դուք գործ ունեք հատուկ ծառայությունների հետ, այնտեղ այնպիսի թղթեր կա, որ ինձ էլ չեն թողում մոտիկանալ, ձեզ ոչ դրս թողել։ Այնպես հետաքրիր հարց եք տալիս։ Բյուջեի մեջ էլ, բյուջեի մեջ էլ թողել կա, որ նման հարցեր առաջացնում։ Ոչ թե ձեր եւ իմ միջև ինչ տարբերություն կա, այլ падգամավոր IB եւ падգամավոր FEN-ի մեջ ինչ տարբերություն պետք է լինի, որ հիպոթետիկ իրավիճակ ստեղծվի, որ падգամավոր IB-ը չստանա այն դոպուսկը, որը ստանալու է падգամավոր FEN-ը։ Շատ լավ։ Շատ լավ, չէ։ Ընտրված ագենտներին մենք դեմ ենք։ Իհարկե, հա։ Ագենտներին շուտ ոչինչ ասրեք, պարոն Հակոբյան։ Եթե հիպոթետիկ եք ասում, պարոն Խաչատրյան, շարունակենք ժամանակի ճիներում։ Ապացույցի մեղքը, որ ինքը Պարոն Մինասյան, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, ասնենք ուրիշ։ Ձեր գործընկերոջը տվեք հնարավորություն։ Պարոն Խաչատրյան, դուք հիմա վիճում եք, դուք ունենաք հնարավորություն օրենքի շրջանակում դրսում վիճել, բայց պարոն Սարգսյանի ասածին լուրջ վերաբերվեք։